Հոկտեմբերի 5-ից 7-ը Երևանի Մերգելյանի Ավանգիտա Հետազոտական Ինստիտուտի նորաբաց Երևան Expo ցուցահանդեսային համալիրում անցկացվեց 8-րդ ամենամյա միջազգային Digitech տեղեկատվական հեռահաղորդակցական տեխնոլոգիաների ցուցահանդեսը, որ կարգախոսն էր տոն տեխնոլոգիական հայության համար։ Ցուցահանդեսին մասնակցում էին տեղական եւ արտասահմանյան թվով 120 ընկերություններ, որոնց կողքին էր նաեւ Հայ Բիզնես Բանկը։ Հոկտեմբերի 7-ին ֆինանսաբանկային եւ հաշվապահական լուծումների շրջանակներում ինովացիոն ծառայություններ ինովացիոն ոլորտին խորագրով բանկը ներկայացրեց իր նորությունները։ Մասնավորապես ներկայացվեցին աշխատավարձային եւ բիզնես քարտերի տեսակներ իրենց բացառիկ առավելություններով։ Այսօր մենք ինովացիոն ծառայություններից հիմնականում ներկայացնելու ենք Maxային Card Plus Overdraft, բանկի եւ չեխական ավիաուղիների հետ համատեղ թողարկված co-brand քարտերը։ Առանձնակի շեշտադրմամբ ներկայացվեց բանկի եւ չեխական ավիաուղիների համատեղ քարտը, որը հաճախորդին ընձեռում է գնումներ կատարելիս ստանալ բոնուսային մղոններ։ Ինչպես նաև ներկայացվեց Maxային քարտ, որը հնարավորություն է տալիս քարտապանին maxազերծել ներմուծված ապրանքները բանկի կողմից տրամադրված overdraft-ի միջոցով։ Բանկը մանրամասն լուսաբանեց USAID-ի հետ արդյունավետ համագործակցության շրջանակներում առաջարկվող փոքր եւ միջին բիզնեսի զարգացման վարկավորման հնարավորությունները։ Անի Մարկոսյան, Արման Գրիգորյան, Slack-ում։